Սամվել Վարդանյանին, Սամվել Վարդանյանը հիշեցնեմ այն քաղաքացին էր, որը օրեր առաջ Նիկոլ Փաշինյանին հանդիպելիս բացականչել էր դավաճան, որից հետո Սամվելին ոստիկանները բերման էին ենթարկել։ Սամվելի դեպ տեղեկացանք, որ Փաշինյանը դավաճան բառից չի վախենում, երեկ ինքն այդ մասին հայտարարեց ազգային ժողովի ամբիոնից։ Այդ դեպքում ինչու է վախենում այդ բառից Փաշինյանի իրավապահ համակարգը։ Այդ հայտարարությունը բավականին ծիծաղելի է, որովհետև այդ կոնտեքստում ես էլ ինձ համար անհասկանալի է նման արձագանքը, այդ բառից հետո միանգամից 15-20 կարմիր բերետավորի, թիկնազորի անդամների ինձ մոտենալը, ինձ բերման ենթարկելը, ես կուզենայի առիթը լիներ եւ հենց իրեն այդ հարցը հնչեցվեր, որ եթե չի վախենում եւ դա սովորական է եւ նորմալ է, անգամ վիրավորանք չի իր համար, ինչի են սովորական քաղաքացու հետ նման կերպ վարվում։ Խաղաղության պարամետրերի մասին են խոսում, որոնք պետք է հարմարվեն, հարմարեցվեն Հայաստանին, հայ ժողովրդին։ Ըստ ձեզ կա ինչ-որ մի պարամետր, որ այս իշխանությունը կկարողանա հարմարեցնել հայ ժողովրդին եւ հայ ժողովրդը համաձայն կլինի ինչ-որ օրակարգերի կամ խաղաղության պայմանագրի ստորագրման։ Չի կարողանա, ըստ ինձ չկա նման պարամետր, որովհետև Նիկոլ Փաշինյանի եւ իր խունտայի խաղաղության մասին պատկերացումները եւ հայ ժողովրդի պատկերացումները շատ տարբերվում են իրարից եւ ես չեմ կարծում, որ որևէ ընդհանուր եզր կգտնվի։ Շնորհակալություն։